23rd World Congress on Information Technology. Հայաստանն առաջին անգամ կհյուրընկալի ինֆորմացիոն տեխնոլոգիաների 23-րդ համաշխարհային համաժողովը Չինաստանից ու Հնդկաստանից, Թայվանից ու Բրազիլիայից հետո։ Սա տեխնոաշխարհի top կոնգրեսն է, Երևան կգան 90 երկրների 500 տեխնոհսկաների ներկայացուցիչներ։ Սա ամենամյա համաժողով է, ամեն տարի անցկացվում է տարբեր երկրներում եւ առաջին անգամ գալիս է Հայաստան, առաջին անգամ փոքր, բայց տեխնոլոգիական երկիր։ Այս ինդուստրիայում ամենամեծ ընկերությունները եւ ամենաազդեցիկ մարտիկ 3 օր հոկտեմբերի 6-ից 9-ը կլինեն Երևանում։ Մարզահամերգային համալիրը կդառնա Երևանի IT կենտրոնը։ Սա հնարավորություն է Հայաստանի համար աշխարհին ցույց տալ իր կարողությունները որպես տեխնոլոգիապես հաջողակ երկրի։ Հայաստանը կարող է իր տեղը գտնել ու ամրանալ այս ոլորտի համաշխարհային քարտեզի վրա։ Կոնգրեսի պատմության մեջ առաջին անգամ հայկական կողմի առաջարկով կլինի մրցութային նոր ձևաչափ, կայծակնային բաթիլները նորարարների եւ ստարտափերների համար են։ Կազմակերպիչները սա հատուկ են մտածել՝ գլոբալ առաջատարների առաջ 3-4 րոպե ներկայանալու հնարավորություն տալու Հայաստանի տեխնոինդուստրիայի սկսնակներին, հայտերն արդեն ընդունվում են։ wcit2019.org որտեղ հենց մտնում եք մենյուի վրա, կարող եք գտնել lightning rounds, որ նշանակում է կայծակնային round-ներ, ամբողջ հայտը տարբեր հարցերով ներկայացված է։ Դիմելու վերջնաժամկետը սեպտեմբերի 1-ն է, դրանից հետո միջազգային կոմիտեն կընտրի 15 բնավագույններին, որոնք էլ հնարավորություն կունենան իրենց product-ը ներկայացնել համաժողովի բոլոր մասնակիցների առաջ։ Startup-ները եւ նորարարները մեծ դժվարություն ունեն իրենց ներկայացնելու, այսինքն մտնելու նման ընկերությունների լիդերների կամ մենեջմենթի հետ հանդիպելու համար։ Այս ֆորումը, այս կոնգրեսը դա այդ հնարավորությունը տալիս է։ Մրցանակային ֆոնդը կազմելու են Հայաստանի տեխնոընկերությունները 100 000 եւ ավելի դոլարը բաժին կհասնի լավագույն 3 ստարտափերներին։ Անի Ավետյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։